Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Ինձ գրում են Facebook-յան օգտատերեր այս օրերի մասին ինչ որ բան ասեմ, որ վերջին լայվով կարծես թե ամեն բան այս օրերի մասին ասել եմ։ Խնդրում եմ, իմ վերջին լայվը էս չէ, սրանից առաջ եղած լայվը նայեք։ Դրանում իմ վերաբերմունքը եւ դիրքորոշումը կարծում եմ ամբողջովին հայտնված է, հայտնած է, բայց ներկայացված է, այսպես ճիշտ է ասել։ Բայց եկեք մի երկու բան ասեմ առաջիկա իմ ակտիվության մասին, ինչ որ պատրաստվում եմ։ Ուրեմն, այսպես, հարգելիներս, մենք ունենք մեծ պրոբլեմ, մենք ժողովրդով, ազգովի ունենք մեծ պրոբլեմ։ Ինչ պրոբլեմ? Մենք քաղաքականապես հասուն չենք, քաղաքականապես գիտակից չենք։ Մեզ պետք է լինել քաղաքական, մեզ պետք է լինել քաղաքական ազգ։ Իրոպե, ցանեմ ինտերնետը, սենց ինձ թվում է ինտերնետը այսպես ավելի լավ կլինի։ Մեզ պետք է լինել քաղաքական ազգ։ Ինչպես են անում քաղաքական ազգերը։ Քաղաքական ազգերը, երբ որ համախմբում են, ինչ որ հարց լուծեն, երկիր կառուցեն, պետություն սարքեն, չգիտեմ, իշխանություններ ընտրեն եւ այլն կամ տարբեր մասշտաբային նախագծեր անեն, այդ ազգերը կողնորոշվում են իրանց ուզածով, ինչ են իրանք ուզում, ինչպիսի կյանք են պատկերացնում, ինչպիսի համակետություն են պատկերացնում։ Ես հիմա տարբեր մոտեցումներ կներկայացնեմ, այսպես թե ինչ փիլիսոփայությամբ են ուզում ապրել կամ քաղաքական ինչ իդեալոգիայով են ուզում ապրել, ըստ դրա որոշում են իրենց հետագա կյանքը, որոշում են այդ տեսակ պետություն կառուցել։ Մենք ինչ ենք անում։ Մենք տեր ենք փնտրում Ռուսաստանն ա մեզ տիրություն անելու, թե Արևմուտքն ա մեզ տիրություն անելու, այսինքն հպատակի հոգեբանությամբ տեր ենք փնտրում, որպես Նիկոլ Փաշինյանի բարերով ասած, ծայրագավառային բան, հոգեբանություն, պատկերացում, ծայրագավառային։ Եվ ասենք, օրինակ, դուրս են գալիս մարդիկ, իշխանություն են, իշխանափոխություն են պահանջում, բայց մեր մոտ օրինակ ինչ հարց առաջանում։ Նորմալ հարց է, ասում ենք, ով ա ձեր առաջնորդը, ում առաջնորդությամբ եք պատկերացնում իշխանափոխություն։ Թեև ըստ մեր սահմանադրության մենք պարլամենտական երկիր ենք եւ մեր իշխանությունը դա 100-150 հոգուց կազմված օրենսդիրներն են լինելու, ազգային ժողովն է լինելու։ Այսինքն մեր իշխանությունը ըստ էության մի հոգուց չի կազմված, այլ 100-150 հոգուց է կազմված։ Եվ եթե դու գալիս ես իշխանություն վերցնելու, ոչ միայն պիտի ներկայացնես այն մի հոգուն, այն մի առաջնորդին, ում հետևից գնալու եք, միևնույն ժամանակ պիտի ներկայացնես մի քանի տասնյակից կազմված կամ չգիտեմ գոցե հիմնական խաղացողները, ովքեր ազգային ժողովում առաջնորդելու են մեր երկիրը։ Հա, որովհետեւ մենք սահմանադրական, ըստ սահմանադրության մենք պարլամենտական երկիր ենք, պարլամենտական հանրապետություն ենք։ Բայց քանի որ մեր ժողովուրդը ինչպես ապրել, ինչ սկզբունքներով երկիր կառուցել, այս հարցերին առանձնապես ծանոթ չի էլ խորանում, բացի լավ այսպես պոպուլիստական բարեմաղթանքներից, մենք գալի կանգնում ենք երկու հարցի վրա. ով ա մեզ տիրություն անելու, Ռուսաստանը թե Արևմուտքը, եւ երկրորդ հարց, ով ա գալիս նախագահ կամ չգիտեմ վարչապետ լինի, ով չգիտեմ ժամանակավոր մեզ դեպի այդ մեր տիրոջ ուղությամբ շարժ կանի, դեպի Արևմուտք կամ դեպի Ռուսաստան։ Հիմա ես բոլոր քաղաքական ուժերին, բոլոր քաղաքական գործիչներին մի քանի հարցեր ունեմ տալու, լավ կլինի, որ իրանք պատասխանեն, ու լավ կլինի, որ այս հարցը մտնի օրակարգ։ Այդ թվում ես հարց ուղում եմ Նիկոլ Փաշինյանին, ով միչև հիմա այս տեսակ հարցերի չի անդրադարձել, այսինքն գործող իշխանություններին նույնպես։ Այդքան եթերներով դեսդեն անելուց, տարբեր բաներից խոսալուց, խնդրում եմ, մի քանի հարցեր ես ձեզ տամ, եւ դուք այդ մի քանի հարցերին պատասխանեք, թե դուք ինչպիսի կարգ, ինչպիսի իդեալոգիա, գաղափարախոսություն, ինչ փիլիսոփայությամբ եք երկիրը առաջ տանելու եւ դեպի ուր եք տանելու։ Ես էստեղ նկարը, այսպես սխեմատիկ գծել եմ, ու մի քանի հարցեր, հա։ Առաջինը էս X-երի առանցքով, այսպես ասած, կամ հորիզոնական առանցքով, խնդրում եմ ասեք,
Ձեր կառուցած, պատկերացրած երկրում կամ այն երկրում, որը սրտովդ չի, բայց ուզում եք կառուցեք, այդ թվում հարցս ուղղում եմ ընդդիմության։ Դուք մարդուն դիտում եք որպես համայնական էակ, թե դիտում եք որպես անհատական էակ։ Այս ամենակարևոր հարցերից է, որ մեր ժամանակների քաղաքական միտքը պիտի պատասխանի։ Մարդուն դիտարկում է որպես անհատ, թե մարդուն դիտարկում է որպես, այսպես մինիմալ միավորը դիտարկում է որպես համայնական էակ։ Խոսքը սոցիալական էակի մասին չի, խոսքը մարդը այսպես թե այնպես կենսաբանությունով սոցիալական էակը։ Բայց որպեսզի ավելի պարզ բացատրեմ, տեսեք ոնց է։ Կան մոտեցումներ, որ մենակ մարդը դա ոչ մի բան է, մենակ մարդը դա էական չի, միայնակ մարդը դա հաշիվ չի, կարևորը այն կոլեկտիվն է, այն խումբն է, որը մինիմալ միավորն է մարդու ներկայացվածության։ Ըստ էության, հին ժամանակներից եկած, մարդը համայնքով է կարողացել իր հարցերը լուծել։ Մեր օրերում, երբ ռեսուրսները շատ ավելի շատ են, մարդը միայնակ էլ է կարողանում իր հարցը լուծել։ Եվ հետևաբար պետք է պատասխանել այդ հարցին, ժողովուրդ ջան, ձեզ համար միայնակ անհատ մարդը արժեքա թե չէ, թե ոչ մի բանա, կարևորը համայնքն է։ Այս շատ կարևոր հարց է, որին պետք է պատասխանեք։ Համայնքի համար կարելի է մարդուն օրինակ զոհաբերել, թե չէ մարդուն կարելի է, չի կարելի զոհաբերել, ենթադրենք ոչ մի դեպքում, եթե ինքը իհարկե անznազոհության չի գնում։ Եթե ձեզ համար մարդը անհատականությունը, ապա մարդը զոհաբերվում է միայն անznազոհության ճանապարհով։ Եթե ինքը այդպես է որոշել, իրեն զոհաբերում է, անznազոհություն է գնում, հանուն ինչ-որ բարձր արժեքների։ Եթե դուք դիտարկում եք համայնական մարդուն, ուրեմն այդ դեպքում համայնքը որոշեց էս մեկին պիտի մատաղանենք, մատաղենք անում։ Մի խոսքով առաջին հարցը, որ խնդրում եմ պատասխանեք, առաջին հարցը, մարդը ձեզ համար անհատականություն է, որպես արժեք անհատականություն ճանաչում եք մարդուն, թե չեք ճանաչում, ինքը համայնական է և դուք հաշվի եք նստելու միայն համայնքի հետ, առանձին վերցրած մարդու հետ հաշվի չեք նստելու, այսինքն դուք, երբ որ ձեր ընտրողները կլինեն, քաղաքացիները կլինեն, չգիտեմ, դուք հաշվի եք նստելու յուրաքանչյուրի հետ, թե դուք այսպես բոլորին դիմելու եք, բոլորին նայում եք որպես զանգված, հա, մարդուն, որպես մասսա։ Այս առաջին հարցը, խնդրում եմ ամեն մեկը թոյրահերթին այս հարցին պատասխանի։ Երկրորդ հարցը, մարդու կարողությունները, ամեն մարդու ունեցած կարողությունները, դրանք սեփական են, թե դրանք հանրային են։ Էս էլ էս առանցքը։ Ինչպես եք նայում մարդու կարողություններին։ Մարդու կարողությունները այդ մարդուն են պատկանում, սեփական են, թե այդ մարդու կարողությունը հանրությանն է պատկանում։ Այդ կարողությունների տերը հանրությունն է։ Այս երկրորդ հարցը, որ շատ կարևոր է, որպեսզի պատասխանեք։ Ցեղերի մոտ, հին ցեղերի մոտ մարդու կարողությունները, օրինակ, եւ ոչ միայն հին ցեղերի մոտ, ներկայիս քաղաքական ուղղություններ կան, գաղափարախոսություններ կան, որտեղ գտնում են, որ մարդու կարողությունները իրանը չեն, դա համայնքինն է, դա համայնականն է, ինքը դրա նկատմամբ սեփականության իրավունք չունի։ Եվ կան մոտեցումներ, որոնք գտնում են, որ մարդու կարողությունները իր սեփականն են։ Դուք այդ հարցին պատասխանեք մի հատ։ Իմ հնարավորությունները, հնարամտությունը, ուղեղի աշխատանքը, իմ ֆիզիկական աշխատանքը, իմ աշխատանքի արդյունքում ստեղծված այլ կարողություններ, ես մի հատ գյուտ եմ արել, մի բան եմ ստեղծել, կամ ես փորել եմ, ցանել եմ, ծորեն եմ աճացրել, դա իմ սեփականն է, թե դա իմ սեփականը չի, դա համայնականն է։ Անկախ նրանից դու ինչ կարողություններ ունես, ինչպիսի ռեսուրսներ ես ստեղծել, արարել, դա համայնքին է պատկանում, դա համայնքի սեփականությունն է։ Սա երկրորդ հարցը։ Քաղաքագետները, քաղաքական գործիչները երևի թե շատ լավ հասկանում են, ես ուր եմ տանում այս հարցերով, բայց խնդրում եմ այդ հարցերին պատասխանեք։ Սա է իմ օրակարգը,
Ինչ պատկերացումներ ունեք, ինչ երկիր եք դուք ուզում կառուցեք։ Այստեղ ապրող մարդը անհատա ձեզ համար։ Նրա կարողությունները, նրա սեփականությունն են, թե այստեղ մարդով ապրող մարդը դա զանգվածի մի մասնիկ է, եւ այդ մարդու կարողությունները բան են, համայնքին են պատկանում, իրեն չեն պատկանում։ Սա երկրորդ հարցը։ Երրորդ հարցը, խնդրում եմ, երրորդ հարցը վերաբերում է կարողությունների բաշխմանը, թե ինչպես է մարդու կարողությունները բաշխվում։ Ըստ ձեզ, այս էլ բաշխումի, այսպես բևեռներն են, մարդու կարողությունները բաշխվում են կամավոր, թե բաշխվում են հարկադրական եղանակով։ Այսինքն, մարդը ունի հարկադրական բաշխում և կամավոր բաշխում։ Մարդը ունի որոշակի կարողություններ։ Օրինակ, չգիտեմ, զինվորի վրա օրինակը բերեմ, զինվորականը, կամ կարա զինվորական լինի, կարողություններ ունի գոյամարտի մեջ մտնելու, մենամարտի մեջ մտնելու, մարտի մեջ մարտի բռնվելու կարողություն ունի։ Հիմա նա այդ մարտի մեջ մտնում է կամավոր իր կարողությունները, թե համայնքը ասում է պդի մտնես ու վերջ, չմտար կդատեմ, կծեծեմ, կբանտարկեմ եւ այլն։ Մարդը կարողանում է ցորեն աճացնի։ Հիմա դու գնում իրան ասում ես, ընկեր, քո կարողությունները պետքա այդ ցորենդ քծվես, մենք օբշի ուտենք, թե այդ մարդը կամավոր հիմունքներով որոշում է ցորենը տակես, դիմացը ստանա ենթադրենք գարի, կամ դիմացը ստանա բժշկական ծառայություն, կամ դիմացը ստանա, չգիտեմ, մի կանեստր բենզին։ Նա դա որոշեք։ Խոսքը իհարկե շուկայական, թե ոչ շուկայական հարաբերությունների մասին է, բայց ես սենց պարզացրել եմ, առավելագույնս պարզացրել եմ։ Ո՞նց եք կարծում, հարգելի քաղաքական ուժեր, գործիչներ եւ ընդհանրապես ժողովուրդ ջան, մարդ իր կարողությունները պետքա բաշխի։ Այստեղ է մտնում նաև ունեցվածքը, որովհետև ունեցվածքը եւս կարողություն է։ Իր կարողությունները պետքա կամավոր ձևով բաշխի հանրության մեջ, այսինքն փոխանակի կամավոր համաձայնությամբ, թե հարկադրական ճանապարով, պետքի վերով, պտի, տաս ու վերջ։ Սա է երրորդ հարցը, խնդրում եմ ես հարցին պատասխանեք։ Եվ չորրորդ հարցը, դա վերաբերվում է մարդու գործունեությանը առհասարակ։ Ցույց տամ դա, չորրորդ հարցը, մարդու գործունեությունը պիտի լինի ազատ գործունեություն, թե մյուս ծայրահեղությունը վերահսկվող գործունեություն։ Այսինքն, էսի շատ լայն ավելի հարցա, ամեն քայլափոխի համայնքը պետքա վերահսկի այդ մարդու գործողությունը, թե նա ազատ է իր գործողությունների մեջ։ Կարամ սովորական տարական օրինակից բերեմ, մարդը կարա սիրահարվի և սիրով, սիրահարությամբ պայմանավորված ընտրի իրեն համար կյանքի ընկեր, թե պիտի համայնքը հավաքվի, ծանրու թեթևանի, քցի բռնի, որ այդ աղջիկը, իր ընտանիքները, կամ այդ տղան, իր ընտանիքը, իր աշխատանքը, իր դիպլոմը հարմար են թե չէ, որոշում կայացնեն։ Մարդը ուզում է բժիշկ դառնա, ինքը պիտի գնա և բժիշկ դառնա, թե պիտի համայնքը որոշի, որ բժիշկ պետ չի ես երկրին, ես երկրին ավելի շատ զինվոր ա պետք, դրա համար արի գնա հիմա դու զինվորական դարձի, կամ չգիտեմ, բիզնեսմեն ա պետք, իրավաբան ա պետք, արի գնա իրավաբան դարձի։ Մարդու գործնեությունը ընդհանրապես պիտի լինի ազատ, թե հարկադրված, վերահսկվող, այս դեպքում հարկադրված չէ, վերահսկվող։ Սա էլ երրորդ հարցը։ Այս հիմնական այն հարցերն են, որոնց շուրջ ձևավորվում են քաղաքական գաղափարախոսությունները. սոցիալիզմ, լիբերալիզմ, չգիտեմ, անարխիզմ, պահպանողականություն, կոնսերվատիզմ, լիբերտարիանստվ և այլն։
կոմունիզմ, չգիտեմ, ֆաշիզմ եւ այլ եւ այլ, այս բոլորի հիմքում ընկած են այս հարցերի պատասխանները։ Եվ ինձ թվում է, հայ ժողովուրդը պետք է այս հարցերին պատասխան տա։ Հայ քաղաքական միտքը պետք է այս հարցերին պատասխան տա։ Ոչ թե որոշի այ Ռուսաստանն է մեզ տերը լնելու, թե բանը, արևմուտքը, այլ այս հարցերին պիտի պատասխան տա։ Եվ ամփոփեմ հարցերը առանց սխեմային նկարին դառնալու, առաջին հերթին որոշեք, ժողովուրդ ջան, ու գիտեք ինչ, որոշեք, որովհետև շատ մարդիկ այս որոշումից կախված իրենց հետագա քայլերն են պայմանավորվելու, շարունակեն ապրել այս երկրում, թե չէ, ես չէ, ես իմ որոշումը կայացրել եմ եւ ես պնդելու եմ, որ ես իմ կայացած որոշումը կյանքի կոչեմ, իմ համար, առնվազն իմ եւ իմ շուրջ ես էդի ձգտելու եմ անել։ Բայց շատ մարդիկ պայքարելու հավես չունեն, իրենց կյանքը չեն ուզում պայքարի վրա ծախսեն, ուզում են գնալ մի երկրում, որտեղ իրենց ուզած ձևով է, այդ ինչ որ երկրում ապրեն։ Եվ խնդրում եմ այս 4 հարցերին տվեք պատասխան։ Էլի հարցեր կան, սրանք հիմնական հարցերն են, էլի կան հարցեր, բայց սրանցից բխող արդեն, ածանցյալ, այսպես ասած, հարցեր։ Այդ թվում այո, Նիկոլը պիտի այս հարցերին պատասխան տա։ Առաջին, մարդը անհատական է, թե մարդը համայնական է։ Մարդը սոցիալական էակ է, անկան երբ որ մարդը անհատական է, մարդը ուզում է հարաբերվի այլ մարդկանց հետ, բայց այդ հարաբերությունները որոշակի կարգ ու կանոնով են լինում։ Եվ այդ կարգ ու կանոնը հետևյալն է. իրան որպես յուրաքանչյուր անհատ ընկալում են, թե իրեն ընկալում են որպես զանգվածի մասնիկ։ Մարդը համայնականը, թե անհատական։ Երկրորդ հարց, մարդու կարողությունները իր սեփականն են, թե այդ համայնքինն են։ Ում են պատկանում մարդու կարողությունները եւ այդ կարողություններից բխած այլ, այսպես արարման արդյունքում արտադրված, ստեղծված հավելյալ արժեքներ։ Դա այդ մարդունն են, թե համայնքինն են։ Երրորդ, բաշխումը մարդու կարողությունների ինչպես է տեղի ունենում, կամավոր սկզբունքով, թե հարկադրման սկզբունքով։ Եվ չորրորդ, մարդու գործնեությունը ազատ է մարդն իր գործնեության մեջ, թե վերահսկելի պիտի լինի մարդու գործողությունը, էլի ասենք թե համայնքի կողմից կամ չգիտեմ թագավորի կողմից։ Խնդրում, Արամ Արամյան, այո, փիլիսոփայում եմ, գրելա փիլիսոփայում ես, Արամ Արամյան, փիլիսոփայում եմ, այո, որտեղ փիլիսոփայությունը քաղաքական գաղափարախոսությունների հիմքն է, իսկ քաղաքական գաղափարախոսություններն էլ պետական կյանքի հիմքն է, հանրային կյանքի հիմքն է։ Այս ամեն ինչը չգիտակցել, դա նույնն է, որ բանաստեղծություններ է գրում առանց տառերը, բառերը, խոսքը տիրապետելու, ուղակի բլբլում եք։ Այո, փիլիսոփայում եմ, որտեղ այդ փիլիսոփայության դեֆիցիտը բերել է նրան, որ պարզունակ մի ժողովուրդ տեր է որոնում արևմուտքում կամ չգիտեմ Ռուսաստանում։ Այո, փիլիսոփայում եմ, եւ այս փիլիսոփայությունը հենց նրա համար է, որպեսզի ես ինքս ին վրա աշխատելով քաղաքականապես հասունանամ, իմ մրցակիցները ինձ հետ շփվելով ցույց տան իրենց քաղաքական հասունությունը, եւ ժողովուրդը վերջին հաշվով հասկանա ինչա ընտրում, ամեն հրապարակ դուրս եկող կամ ամեն փողոց փագող չի, որ եկելա ինձ համար ցանկալի իմ լավը ուզելու։ Ես կարծում եմ, որ մարդը անհատական է, մարդու կարողություններն իր սեփականությունն են, մարդ իր կարողությունները բաշխում է կամավոր, եւ մարդու գործունեությունը պիտի լինի ազատ։ Ես այսպես եմ կարծում։ Բայց այսպես են կարծում արդյոք իմ մնացած հայրենակիցները։ Այսպես են կարծում։ Եվ որ գալի ինչ-որ արժեքներից են խոսում։ Օրինակ, ասեք կանենք քաղաքապետի ընտրությունների ժամանակ բան Ավինյանի լոզունգներ, ասեք կանենք։ Ընկեր, մի հատ այս հարցերի պատասխանը տուր,
Հետո տենց մարդկանց հաճելի մի հատ ռեկլամնի բան ասա, մարքեթինգ արա։ Այս հարցերի պատասխանն ունենք, ապագա կա Նիկոլ Փաշինյանի մյուս լոզունգը, ապագա կա։ Է հա, ինչպիսի ապագա կա։ Այդ քո ապագայում մարդը ազատ է, կամավոր է, սեփականություն ունի, անհատական է, թե հակառակը, համայնական է, նրա ունեցվածն էլ է համայնական, նա հարկադրված է իր ունեցվածքով կիսվել այլոց հետ ու հարկադրված է այնպես, ինչպես ճիշտ կգտնի համայնքը, եւ վերջին աշխում նրա գործնեությունը ծերից ծեր վերահսկվում է, գաղտնալսումներից սկսած, միչեվ չգիտեմ, որոշումների կայացնում, չգիտեմ, կրթության, ինչպիսի ինչ ուղղությամբ կկրթվի, ինչ ուղղությամբ կմասնագիտանա կամ ընդհանրապես առանց մասնագիտանալու ինչով կզբաղվի։ Ապագա կա, բայց ի՞նչ ապագա կա։ Ինչպիսին է այդ ապագան ըստ քեզ։ Քաղաքականապես հասուն ժողովուրդներ էս հարցերը կտային իրանց թեկնածուներին։ Էսպիսին է քաղաքականապես հասուն ժողովուրդների օրակարգը, եւ ես ուզում եմ, որ մենք լինենք քաղաքականապես հասուն ժողովուրդ։ Կամ այսօր հայ, հայրենիք, Հայաստան ու Աստված։ Բագրատ Սրբազանի ակցիայի բան լոզունգն է։ Է, այդ հայը, որ ասում եք հայ, այդ հայը անհատական է թե համայնական։ Այդ հայրենիքը ազատությունների երկիր է թե վերահսկող գործունեության։ Այդ Հայաստանում մարդը սեփականություն ունի, իր կարողությունները իր սեփականությունն են, թե իր կարողությունները, ասենք, համայնքինն են, իսկ համայնքից ով թրծրեց, փախծրեց, գողացավ, նրանն են։ Ու Աստված։ Հարազատներս, քաղաքական օրակարգ եմ ուզում ներմուծել, եւ քաղաքական այդ օրակարգը պետքա լինի առաջի հերթին փիլիսոփայության եւ գաղափարախոսության մակարդակում։ Ինչպիսի երկիր եք դուք պատկերացնում եւ ինչպիսի հարաբերություններ եք պատրաստվում կառուցել։ Ինչ եք ինչի եք ձգտելու, ինչ եք փորձում մարդկանց տալ։ Ինչպիսի կյանք եք պատրաստվում մարդկանց տալ։ Յոլա գնալ ինչ-ինչ հանգամանքներում, ես համաձայն չեմ։ Եկեք ձեր հիմնական գաղափարախոսությունը ներկայացրեք։ Ահա սրա շուրջ սկսենք իսկականից քաղաքական քննարկումներ։ Մեր ժողովուրդն էլ իմանա, ով ինչի է, ինչի հետևից է գնում, ով ինչ է ուզում։ Սա նախնական, որպես նախաբան ընդունեք, առաջիկայում դասերի ձևով մի 4-5 դաս կարծում եմ ներկայացնելու եմ հիմնական քաղաքական գաղափարախոսությունները, ու սկսելու եմ անարխիզմից, հետո երևի կանցնեմ լիբերալիզմին, հետո գուցե անցնեմ սոցիալիզմին, տեսնենք նախնական տպավորություն, հետո արդեն ավելի այսպես մանրամասներ, բայց սկսելու եմ անարխիզմից եւ սա ուղղակի ընդունեք որպես նախաբան այս բոլոր հարցերին եւ էլի հարցերի պատասխաններ առաջիկայում առաջ եմ քաշելու։ Թերևս այսքանը, կսպասեմ ձեր պատասխաններին։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ցտեսություն։